2016 թվականի հոկտեմբերի 8-ին կանցկացվի Վրաստանի խորհրդարանական ընտրությունները։ Ընտրատեղամաս ներկայանալիս ձեզ հետ վերցրեք Վրաստանի քաղաքացու անձահաստատող փաստաթուղթ։ Ստիպված տեղափոխված անձանց դեպքում նաև փախստականի վկայական։ Հիշեք, որ եթե ձեզ մոտ հայտնաբերվի պիտակավորում, ձեզ չի ընձեռնվի քվեարկությանը մասնակցելու իրավունք։ Գրանցման հետ մեկտեղ անցեք պիտակավորման ընթացքը։ Ստորագրեք ընտրողների ցուցակում, ստացեք գրանցողից կնիքով և ստորագրությամբ հաստատված քվեաթերթիկը։ Քվեարկության խցիկում կատարեք ձեր ընտրությունը և փակեք քվեաթերթիկները այնպես, որ տեսանելի չլինի, թե ում եք տվել ձեր ձայնը։ Քվեարկությունը գաղտնի է, խցիկում արգելվում է լուսանկարել կամ տեսագրություն կատարել։ Խցիկից դուրս գալուց հետո ծրարի մեջ տեղադրեք քվեաթերթիկները, ծրարը գցեք ընտրական արկղի մեջ, կենտրոնական ընտրական հանձնաժողով, ժողովրդավարության ծառայություն։